2025 թվականը, եթե ամփոփելու լինենք, ինչպիսին էր այն ձեզ համար, ինչ ձեռքբերումներ ունեցաք։ Գիտեք ինչ, հիմա որ ասեմ, ձեռքբերում ունեցել եմ, կկարծեք անհամեստություն է, բայց ունեցել եմ ձեռքբերում, որովհետև ես լինելով ռեժիսոր, հյուրախաղերի եմ մեկնել Ռուսաստանի Դաշնություն եւ դեկտեմբերին 1-ին ունեցել եմ իմ վերջի, ուրեմն, առաջնախաղը պրոֆեսիոնալ թատրոնում։ Հայաստանը ինչ ձեռքբերում ունեցավ, կարող եք 3 ձեռքբերում նշել։ Հայաստանի ձեռքբերումների ես դժգոհ եմ ինքս եւ հետեւաբար չեմ կարող ոչ մի, ուրեմն, ոչ միայն 3, մեկն էլ չեմ կարող ասել, որովհետեւ ժողովուրդը տխուր է, մեր հոգիները հիվանդ են, ջանիկ։ Ամանորը որտեղ եք սովորաբար նշում, տանը, ընտանիքի հետ։ Տանը, ընտանիքի անդամների հետ եւ ոչ միտեղ շատ հրավերներ ունեմ, բայց ըստ երևույթին մերժելու եմ։ Այս տարի ինչ եք ցանկանում Հայաստանին։ Իհարկե խաղաղություն առաջնահերթ եւ մարդկանց սոցիալական վիճակները պետք է անպայման վերանայվի եւ դառնա ավելի լավը, հատկապես թոշակառուներին։